Հարգելի Շեն գյուղի բնակիչներ, շեն մնաք, մի հատ ծափեր տվեք։ Մարուկ, ծննդը շնորհավոր, ախպերս, արի, արի այստեղ, արի այստեղ ախպերս, մենք լիքը գործողություններ ունենք անելու իրար հետ, ծննդը շնորհավոր լինի, դու ունես անակնկալ, ու մի հատ հարց տամ էլ, դու ճանաչում ես։ Այսինքն շատ, ախպեր շատ ես նայել, դրա համար եմ եկել, գիտես չէ։ Ծնունդը շնորհավոր լինի քեզ, բոլորը շատ են սիրում ես այս ծափերը, այս ծափերը ցույց են տալու սերը։ Ես արդեն ճշտել եմ, որ Շենիկում ջահելները մնում են, գյուղը շեն են, պահում ավելի է ծաղկում, չէ, մեծանում է։ Թազա տներ են սարքում, բան։ Հա, հեսա ասֆալտ էլ կանեն, ախպեր, էնի պրոբլեմ չի։ Ես եմ վատ ճանապարհով եմ եկել, ասեմ իմանաք։ Ջոգում եք սկի չի երևում։ Չէ, վատով եմ եկել։ Վանանդով ա եկել։ Վանանդով, Վանանդով եմ եկել, այսենց եմ եկել, ախպեր, հա, այսենց եմ եկել։ Մարուկ ջան, ծննդը շնորհավոր, եղբայրս։ Դե մի հատ երազանք պահի, ասեմ քեզ կատարվելու է, որովհետև տենում ես, տորթը տես հարուստ տորթ է, էլի։ Դե հələ փչի։ Ձերոնց, բայց մի հոգի է ձերոնցից որոշել իր սերն ու հարգանքը քո հանդեպ ցույց տա։ Հա։